Ingini tsununduna. Yerekinde gir, esorel yer anlastı. Ingini tsununduna tane. Vatsun yenk tarikanı. Yesin zeta tsunundani kusan tarikanı sorun. Ama mi zinvori hamar savumik. Ama mi viravori hamar. Ama mi zohi hamar. Yurakan çür zohon merere khina. Մենք միջև վեր քչկը մնանք էստեղ ոչ մի տեղ չենք գնալու սարի պես սահմանի կաղնա ձինվորին որպեսի ոգևորենք ապրում ենք մի մեծ ընտանիքով մեկը մյուսի հանդեպ ուշադիր համերաշխ Ապրեմ մեր տղաները, մեր հերոսները։ Միչե հիմա ասել ենք հաղթելու ենք, հիմա ասում ենք հաղթել ենք։ Շամպանսկին էլ պահում ենք։ Որ նշենք։ Նռան։ Նռան շամպան։